Ուսանողներն անցած շաբաթ բուհի ղեկավարությանը խոստացել էին ակցիաներ իրականացնել համալսարանից դուրս, որպեսզի չխանգարեն նրանց, ովքեր ուզում են դասի մասնակցել։ Բայց խոստումը դրժվեց, այսօր Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետում դասապրոցեսը տապալված էր։ Սա կուսակցական պայքար չէ, հայագիտական առարկաների և հայկական արժեքների համար են պայքարում, այսպես են բացատրում հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդ ներկայացուցիչները։ Նկատելի է, որ դաշնակցականները թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս վիրավորված են նախարար Արայիկ Հարությունյանի բառերից։ Օրվա ընթացքում 19 երկրից հայտարարություններով և վիդյոներով աջակցություն հայտնեցին մեզ և նույն պահանջով հանդես եկան։ Ինձ թվում է Արայիկ Հարությունյանը հասկացավ, որ դրսի և ներսի դաշնակցություն չկա, դաշնակցությունը մեկն է։ Վարչապետի հետ զրույցը ոչինչ չփոխեց, հրաժարականի մտքից երիտասարդները չհեռացան։ Անկեղծ ասած, մենք մեր պահանջների մեջ ոչինչ չփոխեց Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումը։ Շարժում է, դա երիտասարդական շարժում է և պսակվելու է հաջողությամբ։ Մի մտածեք, որ ձեր հարցերը ձեր փոխարեն պետք է ուրիշները լուծեն։ Արայիկ Հարությունյանը պետք է հնարավորինս շուտ համակիր իրերը իրերի համար այնտեղ կան արգրի բավականի շատ, որպեսի տեղավորի ամեն իշտ ու նիս դարակները և հապճեմ առաջինի շվերտով դրչի իրենց դուր, Արայիկ Հերացին! Պայքարում են պիղծ մտքերի ճահիճը տանող որոշումների դեմ, ասաց ուսանողներից մեկը։ Իմը իշխողուժին, իշխողուժին էր կարծիշներին և մեկ անգամ եվս իշեսնել, որ ժողովուրդը նրան ստվել է կաշառակերության դեմ պայքարի քվե և ոչ, այլասերում տարածելու։ Սիրելի հայրենակիցներ, լուսավոր և զարգացած երիտասարդներ և ուսանողներ, մեր ընդդիմախոսների կողմից փորձ է արվում մեզ և մեր պայքարը ներկայացնել որպես հետադիմական պայքար։ Այստեղ էին նաև հին դաշնակցականները, Արծվիկ Մինասյանը ևս ճշտեց, որ սա քաղաքական պայքար չէ։ Ակնհայտ է, որ Արայիկ Հարությունյանը և նրա խորհրդատուները և եթե վարչապետն էլ միանա, ապա նաև ինքը ակնհայտորեն փորձում է ապակողնորոշել այս ընդվզումը, այս պորտքումը, որ երիտասարդության շրջանում ձևավորվեց առաջացը։ Այո, դաշնակցությունը հանդես է գալիս ազգայինը պահպանելու, պաշտպանելու դիրքերից և գտնվելու է ցանկացած այն շարժման կողքին, որը ապազգային երևույթները մեր իրականությունից դուրս մղելու գործողություն է իրականացնում։ Եվ պետք է դիմելով մեր բոլոր հայրենակիցներին, քաղաքացիներին, սա իշխանության կռիվ չէ, սա ազգայինը պահելու, պահպանելու և առաջ մղելու պայքար է։ Եվ իհարկե հնարավոր չէ մոռանալ արկղերի մասին, երիտասարդները բերել էին նախարարի համար և նա խոստացել է օգտագործել դրանք, լցնել դաշնակցական նախարարներին առնչվող քրեական գործերով։ Այդ արկղերը լցնեմ տասնյակ և շատ ավելի քրեական գործերով, որոնք վերաբերում են այս ոլորտին և հետ ուղարկեմ իրենց ինչը քրեական գործերը անընդհատ հրապարակում են, դա մեր գործը չէ, դա ներողություն, ես ասեմ ինչի նկա, ես Լևոն Մկրտչյանի մասին չէ, նրանց համակարգած համակարգի մասին է և այդ գործերը բազմաթիվ անգամ դատախազությունը քնչական կոմիտեն, դա մեր գործառույթը չէ դրա մասին ուրեմն խոսելը և հրապարակելը, այո, մենք խնդրել ենք այդ մարմիններին տրամադրել այդ գործերի ցանկերը, խնդրում եմ ինչ է վերցրեք, և այդ արկղերը նրանք հետ կստանան հենց այդ գործերով բանախը։ Արծվիկ Մինասյանը, որ նախկինում եւս նախարար է եղել, պատասխանեց այդ ակնարկին։ Բայց ես մի բան վստահ կարող եմ ասել, չկա այդպիսի մի
մեղադրանք կամ իրավական փաթեթավորված որևէ գործողություն, որ իմ որպես նախարար եղած ժամանակ երկու տարբեր նախարարություններում կարող են ինձ ներկայացնել հակօրինական իմ գործողությունների մասին, չկա։ Լևոն Մկրտչյանին հաշվառնելով այս ոլորտը, Լևոն Մկրտչյանին ինչ մեղադրանք կարող են առաջադրել։ Ես չգիտեմ ինչ մեղադրանքներ կարող են առաջարկել, ավելին մենք պահանջել ենք, որպեսզի Արայիկ Հարությունյանը ինքը կամ եթե կա այդպիսի հանցագործություններ ներկայացնի, հակառակ դեպքում ինքը պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի սուտմատության համար, կամ առնվազն հասարակությունը պետք է իմանա, որ սրանք մանիպուլյացիաներ են, հերթական քաղաքական հնարք, քարոշական հնարք, թե իբր քաղաքական շանտաժի միջոցով փորձել են դիմախոսներին զսպել։ Հայագիտական առարկաների համար պայքարող ուսանողները և դաշնակցական երիտասարդները որոշել են պայքարը շարունակել։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։